ցավով եմ սա նշում, հասկանում եք, երբ որ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, երբ որ Կոշտան եւ այլ բարձրաստիճաններ իրենց ինստագրամյան էջերում դնում են Արարատի լուսանկարով երևանյան պատկերը եւ ժամանում են մի երկիր, որի ղեկավարը արգելել է ընդհանրապես նույնիսկ այդ պատկերի մասին խոսել, անդրադարձ ունենալ, էլ չասեմ կախել աշխատասենյակներում կամ տներում, սա արդեն ամեն ինչի մասին խոսում է, հասկանում եք, ցավալիորեն եվրոպացի գործընկերները շատ ավելի հասուն են, շատ ավելի խորն են, շատ ավելի խորքից են այդ ամեն ինչը հասկանում եւ բնականաբար իրենց շահերն են առաջ մղում։ Այստեղ Հայաստանը հերթական անգամ դարձել է արդեն փչացած գործիք եւ այդ փչացած գործիքն են մինչեւ վերջ փորձում օգտագործել իրենց շահերը տարածաշրջանում առաջ մղելու համար։ Սա ճանապարհ չէ դեպի Եվրոպա, սա ճանապարհ է դեպի Անկարա, սա ճանապարհ է դեպի Բաքու եւ Բաքվի ու Անկարայի վերահսկողության հերթական արձանագրումն է, որ մենք ականատես կլինենք շատ մոտ ապագայում։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։